Վարդեն Մանուկյանը հրավինում է համերգին։ Չգիտեմ, այն մեկը եսիմ ինչա անում Արփինե Հովանեսյանը միկրոֆոնը ձեռը վերցրած, օրորվելով խոսում է։ Անայրա Զորաբյանը այտեն յելույթներա տարածում, չգիտեմ եսիմ ինչերը անում, դատական process-ներա բացում, մի հատ ուշքի եկեք։ Համախմբվեք մի հատ։ Հասկացեք դուք պատեր մենք պատերազմ պատերազմի ժամանակ այդքան երեխեք են հանձնել հողին։ Մեր մեզ համար իրանցի ձեն կողմես աշխարհում ոչ մի բան այլ չկա։ Մենք պետք է մտածենք ունենք ունենք որ բարե լավենք որ իրանց ծնողների կողքը լինենք։ Երբևից է այդ Բաղրամյանում գտնվողներ, օպերայում գտնվողներ, երբևից է մի օր մի զոհված ազատամարտիկի կամ զոհված տղաների տուն գնացած կա, օկնություն առաջարկած կա, որ այսօր գնացել է կըndեղ զոհվածների անունեկ անընդհատ շեշտում։ Ձրտում եք նրան, մարտի մարտի 1-ն է գալիս, հասկացանք, ձրտում եք դրան, որ քաղաքացիական լինի։ Իք հպատերազմում այդքան զոհեր ունեցանք։ Հիմա էլ մարտի 1-ին մարտի 1-ին էկ դրթում, որ այտենց նորից նույն այդ քանակությամբ նույն այդ իրավիճակին արժանանա։ Կողքից թուրքը նայում է այսօր մեր վրա, մեր վրա։ Նայում է, Մա մեկի, է վա, արժանան, աղա, ու ծիծաղում, որտեվ դուք եք դրան հասցրել։ Անկամ չհարգեցիկ զոհվածների հիշատակը։ Միամիտ չհանցած արդեն հելելեի կաթորա կռիվ էի կանու։ Չհասկանալով որ վարչապետին ընտրելա ժողովուրդը, այդ նույն ժողովուրդը կարանորից որոշում կայացնի ու հրաժարական պահանջի, բայց ոչ թե դուք, Ձեր այդ 17 կուսակցականով։ Ժողովուրդնա որոշում։ Վարչապետը ընդամենը երկու ժամում հայտարարեց հանրահավաք։ Ինչ կատարվեց այդ հանրահավաքում։ Ինչքան մարդ եկավ։ Շիրակի մարզից եկան Աբարանից, եկան Բանաձորից, եկան մարտից, եկան հաստան, իրաց վարչապետի ողքը եղան։ Դավաթքի ասում եք, թե մի օր շուտ ասվեր, ինչ կկատարվեր։ Էնքան մարդ կա, էնքան մարդ կգար, որ դուք ստիպված արդեն չգիտեմ որ ծագերը կմտնեինք։ Անն թողեք այս մարդը իր աշխատանքը կատարին։ 2 տարի այդ մարդը նստել է վարչապետի վարչապետի կազմում այդ մարդը։ Այս այս 2 տարվա մի տարին գնաց կորոնավիրուսը, որը որ այդ մարդը չեր կարա ոչ մի բան աներ։ Մնացածը գնաց պատերազմը։ Ինչ անել այդ մարդը, ինչ է կանընդհատ նստել սադրանքների տրվում, անընդհատ նստել եք, չգիտեմ, քնարկումներ ու չգիտեմ ինչեր կա, է կանոм։ Հենրիկա, փագեք այդը fake edge-ին, փագեք այդը սադրանքներ ներկայացնողներին ընդհանապես այդ ամեն ինչը փاگ է կամ մենակ այդ ժամանակ մենք ինչ որ մի հատ արդյունքի կհասնենք, քանի մենք այս սոցիալական կայքերում ենք ու քանի մենք տրված ենք այս fake edge-երին, այս սուտ նորություններին, մենք չենք կարող հասնել ինչ որ մի հատ արդյունքի։ Միայն խնդրում եմ ժողովուրդ ջան, խնդրում եմ ձեզ, խնդրում եմ ու նաև պահանջում եմ։ Դուք բոլորդ Հայաստանի հարաբեդության հպարտ քաղաքացիներ եք։ Դուք քալել եք բոլորդ վարչապետի կողքով։ Մի բա հիշեք 2018 թվականին ին բոլորիդ մոտ ինչ ուրախ, ուրախություն էր, երբ որ նախքին Ռոբա Սերժակ անգլանը հրաժարական տվեց։ Հիմա դուք նորից ի՞նչ եք ուզում, որ գան Հետ վերադառնան ու նորից լինի այն, ինչ որ եղել է 30 տարի շարունակ, դա է մեր ուզածը։ Հա, եթե ինչ որ մի հատ ասենք ղելքին մոտ ինչ որ առաջարկ լինի, բար նորմալ ձևով մոտիկանակ վարչապետին, ես համոզված եմ, վարչապետը այն մարդն է, որ միշտ եղել է ժողովրդի կողմը միշտ լսելա ժողովրդի խոսքը ու միշտ ցատարելա ժողովրդին։ Բայց այսօր մենք այդ նույն ժողովուրդը տրվում ենք սադրանքների, ինչի համար։ Փեք էջերը ովքեր են, որ մեզ կարողանան կառավարել, որ մեզ կարողանան վախացնել, որ մեզ կարողանան այնպես անել, որ մենք, չգիտեմ, մտածենք, որ հնարավոր ին, է ոստիկանապետը հրաժարական տա, հնարավոր է բանակը միանա, չգիտեմ, ինչ-ինչեր են ասում։ Մի հատ վերջացրեք։ Верչացեք ու ապրեք ձեր բնականոն կյանքով։ Հասկացեք ցուցարարներ, դուք այդ ճանապարհները փاگելով խախտանում եք մարդկանց աշխատանքը։ աշխատանք, Մարդիկ չեն կարողանում եմ պատկերացնու՞մ եք, մարդիկ ուզում են գնան աշխատանքի, չեն իմանում որ ճանապարհով գնան, որ հասնեն իրենց աշխատանքի տեղը։ Մեկը պալատկե քա խփում, մեկը, չգիտեմ, ինչ է անում, մեկը խորոված է անում, մեկը, չգիտեմ, ինչ երա սարքում, հերիքա էլի միատուշքի եկեք։ Այսავզը սարկելեք, ձեր այս սարկելեք ձեր համար խաղալիք։ Օպերանո Բաղրամյանը սա ձեր համար սարկելեք Պրախադնոյ դвор։ Որդ ոնց ուզում եք, ինչ ուզում եք, անում եք։ Ոստիկանության աշխատակիցներ, խնդրում եմ, վերանայեք, նայեք, երեքվա տեղի ունեցածին խնդրում եմ ուրշադրություն դարձրեք։ Դա քեղ կատակություն է, դա այդ ի՞նչ է։ Մարդկանց զորով ստիպո ստիպողաբար տանում են հերիք չի, միապտել ներկայացում են խաղում։ Ինչ են ցերմանում այդ երեխի մեջ։ Գողքից նայ ների մոտ ի՞նչ են ծերմանում ի՞նչ են ի, ի՞նչ են սովորել ու մեր երեխեքը ես նայում ե ե 3 այդ կադրերը երեխեքը մեծամասնությամբ պլանշետները հեռախոսները ձեռքը կանգնած նկարում էին ի՞նչ է կնկարում նկարում եք ո՞նց են գնդակահարում ներկայացում ո՞նց են խաղում դա է կնկարում Դա էլ ցերմանում ձեր երեխի մեջ։ Սա ես ամաչում եմ, որ իմ երեխեն կարա մեծանա ձեր նմանների շարքերում։ Ես իրոքից ամաչում եմ Ու խնդրում եմ ձեզ, ես այդքան անկեղծ եմ ասում, ժամանակ չունեմ, որ այդ բոլոր SMS-ներին կարթամ, բայց մի քանիսը ուղղակի դից աչքից տակով տեսա, որ ժողովուրդը խոճափի մեջ է, ժողովուրդը մտածում ա, որ վարչապետը հեսա հրաժարական կտա, վարչապետը հրաժարական չի տա։ Հังից եղեք, վարչապետը հրաժարական չի տա։ Անքան ժամանակ Մինչեվ որ ժողովուրդը դա չցանկանա, իսկ ժողովրդի մեծամասնությունը այսօր կանգնած կան է վարչապետի կողքին։ Ինչքան էլ այդ fake edge-երը իրանք կոտորեն, ինչքան էլ այդը ռոբա ռո, սերժական կլանի մարդկանց այդ, չգիտեմ, Միքայել Մինասյանն ինչա, իրանք մարտիկ ու զենան խառնվում են այս հարցին, ոչ մեկ ոչ մiban չի կարա անի։ Աոնիկին մենակ մի մի բան կարամ խնդրեմ ժողովրդի անունից հրաժարական տուր դուրս արի գնա թող այս մարդ իր գործը իր աշխատանքը կատարի հերիքա խոչնդոտեք հերիքա հարգեք հարգեք այս ժողովրդին վերջապես հարգեք ժողովրդի խոսքը վերջապես հարգեք ժողովրդի մտածմունքը Մարդիկ չեն իմանում վարկ մուտեն, մարդիկ չեն իմանում աշխատանքի գնան, մարդիկ չեն իմանում։ Ի՞նչ գիտեն, ինչ անեն, հիմա լնգել են, նստել են մտածում են, որ այս այսիցենց ասած են, այնից ասած վաղ է, այսի հրաժարական կտա մյուս օրը այնի, հրաժարական կտա։ Հերիքա էլի, հոգնել ենք արդեն։ Մարդը արդեն չի ուզում է սոցիալական կայքից օգտվի։ Որովհետև ស្տեղ մենակ տիրումա սադրանքներ։ Որիշ ոչ մոռ չի դի, չի դիրում ស្տեղ պատերազմը բարտվեցին որովհետև բոլորը էֆիրներ էին մտել բոլորը ինչ կատարվում էր ինչ տեղի ունենում, էր ունենում ֆեյսբուքը դրա մասին տեղյակ էր Դինա դե համարել պատ, պատերազմ բարտվեցիկ ուրիշ ոչ մեկին մի մեղադրեք բայց գոնե հետ այդքանից հետո մի հատ նամուս տասի ձեր բերեք ու մտածեք այս ժողովրդի մասին մի հատ ժողովրդի խոսքը հաշիվ առեք երիքա մենակ ձեր մասին մտածեք երիքա ձեր հաթորակրվի մասին մտածեք մտածեք այս ժողովրդի վաղվա օրվա մասին ի՞նչ է կուզում ուզում եք ձեր երեխեքը մեծանա նորից նախկինների այդ կլանների Ռեկավարության օրոք ինչ որ տեղի է ունեցել նորից այդ իրավիճակների մեջով անցնել, ինչ ինչ ձևեկ ապրել դուք։ 30 տարի շարունակ ինչ ձևեկ ապրել։ Ես նույնքն է սիրությունը ծախված ու չգիտեմ ոթնա հարված երկրում եք ապրել կոդ 5000 այ այտենց ẹnքան են նախքինում այդ 30 տարիներ շարունակ ẹnքան են 5000 դրամներ ձես տվել զորով տպող աբար տարել բանը ընտրությունների զորով տպող աբար տարել հարա հավաքների որ արդեն այդի ձեր մեջ արդեն մնացել է մտել է չի կարելի մարդ պիտի իրա ես նույնքնա սիրությունը սիրել ու հարգել իմանա ոչ թե 5000 դրամով կամ 10000 դրամով իրան ծախի ու հելնի Չգիտեմ ի՞նչ էր խոսա։ Այսքանն էի ուզում ասել, ᱡողովորդ, խնդրում եմ, բոլորիցս էլ խնդրում եմ, բոլորից պահանջում եմ, եմ։ Մի տրվեք այդ սադրանքներին, այդ fake edge-ին ընդհանրապես բაგեք։ Հերիքա, կա ինչքան որ այդ fake edge-ը կարողացան այս ընթացքում բոլորիս կառավարել։ Ինչքան փորձեցին, ինչքան, չգիտեմ, փորձում էին մեզ հունից հանեին, հերիքա, մի տրվեք Փակեք այդ fake edge-ը ու մի հետևեք, հետևեք միայն ու միայն մեր վարչապետին։ Եթե ինչ որ մի հատ իրադարծություն լինի, որ մենք պետք է իմանանք, դա հավատացեք Կասի վարչապետը։ Ու պետք չի լսել մնացած ուրիշ ոչ մեկի խոսքերին։ Ով է ինչ ասում է, հավատացեք ուղղակի դա սադրանք է։ Սադրանքը ժողովրդի նկատմամբ Մենակ ասելով այնպես հիստերիկանալով չէ գործո պետի ապացուցեն։ Ժողովրդին ինչ ասած չասացին։ Ժողովրդին ինչ ասած չասացին։ Սփյուրքը հայերին ասեցին լափամանից օկտվողներ։ Ստեղի ժողովրդին ասեցին զոմբիներ։ Այն մնացածին ասեցին պիցայակերներ։ Այն մնացածին չգիտի անուններ եք հորինում ձեր համար ժողովուրդ որ ուղղակի խենքին մոտիկ չի էլի հայը այսօր հայը ելել է հայի դեմ հասկանում եք հայը ելել է հայի դեմ ես հիշում եմ այդ պատերազմի ժամանակ ինչքան էին մարդիկ համախմբած ինչքան էին տենց մեկը մեկին թեւ ու թիկունք կանգնած ու նայում եմ հիմա զարմանում եմ ասում եմ այդ նույն հայներ որ Կան նա ծեր մեկը մյուսի կողքին ու հիմա եկել եմ հատ իրավիճակը ստեղծվել որ այսօր է դա ստեղ, նույն հայը մեկը մյուսի հանդեպ ով ինչ ով ինչ ասես ասում է ով ինչ ասես բառից բուն իմաստով ով ինչ մտածում ա ինչ չգիտեմ ինչ կաի մեկը մյուսին ասում են բա ուր մնաց մեր հայրենասիրությունը ուր մնաց այդ մեր հարգանքը կամ ին ինչ հիմա ինչ ժամանակա Քեփեր արդիտներ կազմակերպելու այդ Վազգեն Մանուկյանը, որ ասում啊՝ վաղը, չգիտեմ, ի՞նչն է լինելու, բոլորին էի խնդրում եմ միանալ։ Ի՞նչ ուրախության ժամանակա, Վազգեն Մանուկյան։ Դու դուք ուզում եք գա վարչապետի պաշտոնը ստանձնել։ Վարչապետի պաշտոնը ստանձնողը նման ձևա բահում Իրան։ Դուք ականք եք կարողանում զիմորի ռա տա տա մահը հարգել, հա մեր զովաս տղեկին հարգել։ Մնա էլ ինչի մասին ախոսք, ինչի մասին եք դուք խոսում։ Գերիներ ունենք։ Գերիների heart-ը պետք է առաջնային լույսենք։ Ձեզ համար Պատերազմից հետո առաջնայինը պետք է լիներ ոչ թե Աթորակը, որ գրիվը, ձեր համար պետք է լիներ առաջնայինը՝ մեր գերիների heart-ը։ Վանետյանը կանգնում է, ասում է, համացանցով խոսում է տարածում է, որ եթե ես գամ նստեմ Վարչապետի Պաշտոնին, ես խոսք եմ տալիս 2-ից 3 օրում գերիներին հետ վերադարձնեմ։ Բանե ցանջ անվակարում բա ես վերադարձրու։ Պարտադիր պետք է գազ վարչապետ նստես, որ նոր վերադարձնես գերիներին։ Ու դու ու նմանին ու մենք աջակցում ենք, նմանի կողքով մենք քայլում ենք։ Մենք չէ ավելի ճիշտ դուք։ Քայլում եք նմանի կողքով։ Նմանի կողքով ո՞նց կարելի է քայլել, ժողովուրդ։ Միաց թափեք, դուք զինվորների անունն է կան ընդհանը շահարկում։ Անընդհատ զինվորների են անունից խոսում եք, բայց քայլում եք հենց այդ նույն Վանեցյանի կողքով։ Վանեցյանը այն մարդն է, որ ասում է երկուսից 3 օրում խոստանում եմ կվերադարձնեմ ղերիներին, բայց վեր վերադարձրու եղբայր, ում եմ սպասում։ Բե, Եթե կարាស់ դա անես, արա, ում եմ սպասում։ Պետի բարդադի վարչապետի աթոռին նստես, որ ղերիներին վերադարձնես։ Վերադարձնի իր այդ գերիներին, հետո նոր պահանջ է իր վարչապետի աշտոնը։ Ախար խոսում են այն մա, մարդիկ, այն մարդիկ են խոսում, ովքեր որ հրահրեցին էս պատերազմը, ովքեր որ մեր մեր տղաների տեղը համացանցով տարածեցին։ Այն մարդիկ են խոսում, որոնք ինքնապես խոսալու տեղ չունեն։ մի խոսքով ասելիքս ասեցի ժողովուրդ ջան խնդրում եմ այլևս չտրվեք այդ ադրանքներին խնդրում եմ այլևս այդ fake agent-ին չհետևեք հանդիստ եղեք մեր վարչապետի կողքին ա մի ամբողջ ազգ ու տենցել շարունակվելու է մի ամբողջ ազգ վարչապետի կողքը կանգնածալու այլ խնդրում, խնդրում եմ չտրվեք այդ fake agent-ին fake edge-ն էսօր քառաբարում ձեզ բոլորին։ Լսեք միայն ու միայն վարչապետի խոս, խոսքին։ Հետևեք նրա edge-ին ու լսեք։ Մենակ նա կարա ձեզ ճիշտը ասի։ Մնացած ուրիշ ոչ մեկ ոչ մի բան չի կարա ասի։ Մնացածը ով ինչ կասի, կա ով ինչ կհայտարարի, չգիտեմ, ով ինչ կխոսա, հավատացեք, դրանք բոլորը ապա տեղեկատվություններ են, ոչ է վարչապետի իր edge-ով չգրի որ ընդհանրենք այսինչ ոստիկանության աշխատակազմի աշխատակ ներկայացուցիչը հրաժարական է տալիս, խնդրում եմ մի հավատացեք, ուղղակի մի հավատացեք։ Ինչքան հավատակ, ինչքան վախենաք, այդքան ավելի ватыլինելու։ Նրանց նպատակն էլ հիմա հենց դա է, որ վախացնեն վարչապետի աջակ, աջակիցներին, որ իրանք առաջ գնան, բայց հավատացեք նոման բան չի լինելու։ Վարչապետի կողքին կանգնած ենք մենք։ Մեր ժողովուրդը ցանկացած տեղ որտեղ ուզում եք կարək հարցնենք վարչապետի կողքն են։ Լինի դա դրսում, լինի Սփյուրքում, լինի Ամերիկայում, լինի Ռուսաստանում, բոլորը մեր վարչապետի կողքն են։ Ու դա մեզ այսօր հերիքա, որ մենք կարողանանք մեր առաջ մի հատ հարց դնել ու այդ հարցին ճիշտ որոշ այդ հարցին ճիշտ պատասխան ու ճիշտ լուծում տանք։ Այսքանը, ժողովուրդ ջան, խնդրում եմ, ուրախ դի լեգ ու, ու ամենակարևորը՝ դուխով։